Առողջացում քվանտային դաշտում, նյութական բաների և իրադարձությունների ստեղծում։ Մտքերը ուղեղի լեզուն են, իսկ զգացմունքները մարմնի լեզուն են։ Երբ դուք երախտագիտություն եք զգում, դուք առաջացնում եք առողջացում։ Եթե դուք զգում եք ձեզ հարուստ, ապա առաջացնում եք բարեկեցություն։ Եթե դուք սիրում եք ինքներդ ձեզ և ձեր կյանքը, դուք քաշում եք դեպի ձեզ հաջողություն։ Մտքեր ու զգացմունքներ։ Մենք փոխանցում ենք քվանտային դաշտին էլեկտրամագնիսական ազդանշան։ Քանի որ տիեզերքի բոլոր ներուժը գոյություն ունի ինչպես հավանականության ալիքներ, որոնք էլեկտրամագնիսական դաշտեր են և իրենց էության էներգիա են, խելամիտ է ենթադրել, որ մեր մտքերն ու զգացողությունը բացառություն չեն կազմում։ Մեր մտքերը կարելի է պատկերացնել քվանտային դաշտի էլեկտրական ներուժի տեսքով, իսկ զգացմունքները իր մագնիսական ներուժի տեսքով։ Մտքերը փոխանցում են դաշտին էլեկտրական ազդանշան, իսկ զգացմունքները մագնիսի նման քաշում են դեպի մեզ իրադարձությունները։ Միասին նրանք առաջացնում են լինելու վիճակ, որը ունեն էլեկտրամագնիսական ճառագայթում, որը ազդում է մեր աշխարհի յուրաքանչյուր ատոմի վրա։ Հարց է առաջանում, թե ինչ ալիքներ ենք մենք օրեցօր հեռարձակում աշխարհին գիտակցաբար կամ անգիտակցաբար։ Բոլոր պոտենցիալ իրադարձությունները գոյություն ունեն քվանտային դաշտում էլեկտրամագնիսական ալիքների տեսքով որոշակի տիրույթում։ Բազմաթիվ պոտենցիալ էլեկտրամագնիսական տիրույթներ, որոնք համապատասխանում են հանճարի, հարստության, առողջության և այլն, արդեն գոյություն ունեն էներգետիկ հաճախականությունների տեսքով։ Եթե փոխելով ներկա իրավիճակը մենք կկարողանանք ստեղծել նոր էլեկտրամագնիսական դաշտ քվանտային տեղեկատվական դաշտի ներուժից որևէ մեկին, ապա կարող է պատահել, որ մեզ ձգի դեպի ցանկալի իրադարձություն, կամ այդ իրադարձությունը ինքը կգտնի մեզ։ Ինչ-որ բան փոխելու համար մտածեք նոր մտքերով նոր արդյունքների մասին։ Սխեման հասարակ է։ Սովորական վաղուց ծանոթ մտքերն ու զգացմունքները մեզ պահում են լինելիության անփոփոխ վիճակում, որն իր հերթին կրկին ու կրկին հրահրում է վարքի նույն ձևը և ստեղծում է նույն իրականությունը։ Այնպես որ, եթե մենք ուզում ենք ինչ-որ բան փոխել մեր իրականության մեջ, մենք պետք է մտածենք, զգանք և գործենք նորովի և փաստորեն դառնանք մեկ ուրիշը, այսինքն հրաժարվել իրադարձությունների սովորական արձագանքներից։ Մենք պետք է դառնանք մեկ ուրիշը։ Մեզ պետք է մտքի նոր վիճակ, նոր արդյունքների մասին, նոր մտքերով մտածելու ունակություն։ Քվանտային տեսության դիրքերից մենք որպես դիտորդ պետք է անցնենք գոյության նոր վիճակի և փոխենք էլեկտրամագնիսական ճառագայթումը։ Մենք ընկնելու ենք այն ալիքի վրա, որը դեռևս գոյություն ունի քվանտային դաշտում հնարավոր իրողություններից մեկի տեսքով, միայն էլեկտրամագնիսական պոտենցիալի տեսքով։ Իսկ երբ մեր էությունը և մեր ճառագայթումը համընկնում է դաշտի էլեկտրամագնիսական պոտենցիալի հետ, մեզ կձգի դեպի այդ հնարավոր իրականությունը, կամ այդ իրականությունը կգտնի մեզ։ Երբեմն տխուր է զգալ, որ կյանքը ներկայացնում է նույն բացասական սցենարների անսահման մի շարք։ Բայց քանի որ դուք չեք փոխվել որպես անհատ, քանի որ դուք չեք փոխել ձեզանից եկող էլեկտրամագնիսական ճառագայթումները, պետք չէ հույս ունենալ, որ ինչ-որ բան կփոխվի։ Կյանքի փոփոխությունը էներգիայի փոփոխություն է, այսինքն մտքերի և զգացմունքների հիմնարար վերակառուցում։ Որպեսզի հասնել նոր արդյունքների, դուք պետք է մոռանաք ինքներդ ձեզ և ստեղծեք ձեր նոր «ես»-ը։
Փոփոխությունների գաղտնիքը մտքերի և զգացմունքների փոխկապակցվածությունն է։ Ինչ ընդհանուր բան կա լազերի և իրականության հետ։ Այս համեմատումը կօգնի ցույց տալ մեկ այլ կանոն, որ անհրաժեշտ է կյանքը փոխելու համար։ Լազերը բարձր կոգերենտությամբ ազդանշան է։ Խոսելով կոգերենտ, այսինքն համընկնող ազդանշանի մասին, ֆիզիկոսները նկատի ունեն, որ այդ ազդանշանը բաղկացած է մեկ փուլում գտնվող ալիքներից, այսինքն նրանց ներքևի և բարձրագույն կետերը համընկնում են, իսկ ալիքների համընկնելու դեպքում դրանց հզորությունը զգալիորեն մեծանում է։ Այն ալիքները, որոնցից բաղկացած է ազդանշանը, կամ համընկնում են, կամ չեն համընկնում, այսինքն համընկնում կա կամ չկա։ Դա նույնպես վերաբերվում է մտքերին և զգացմունքներին։ Ձեր մոտ հավանաբար եղել են դեպքեր, երբ փորձել եք ինչ-որ բան ստեղծել մտքի ուժով, դուք գիտակցաբար ձեզ համոզել եք հաջողության մեջ, բայց հոգու խորքում այնուամենայնիվ չեք հավատացել դրան։ Եվ ինչ եք ստացել աշխարհին ուղարկելով այս ոչ համընկնող հակաֆազային ազդանշանը։ Ոչինչ։ Քվանտային արարումը գործում է միայն մտքերի և զգացմունքների համաձայնեցվածության դեպքում։ Համընկնումը զգալիորեն ուժեղացնում է ազդանշանը ալիքի հզորությունը, և մտքերի և զգացմունքների փոխկապակցվածությունը մեծացնում է արդյունավետությունը, երբ հստակ մտքերը և նպատակները ուղեկցում են խոր հուզական ներգրավվածությամբ։ Դուք ուղարկում եք ավելի հզոր էլեկտրամագնիսական ազդանշան, որը ձեզ ձգում է այն պոտենցիալ իրողություններից մեկին, որը համապատասխանում է ձեր ցանկություններին։ Եթե ձեր մտադրությունները և ցանկությունները չեն հանգեցնում կայուն բարելավման, դուք ամենայն հավանականությամբ ուղարկել եք դեպի դաշտ ոչ համընկնող խառը ազդանշաններ։ Դուք կարող եք ցանկանալ հարստություն և մտքեր ունենալ կապված գումարի հետ, բայց եթե դուք զգում եք ձեզ աղքատ, դուք երբեք չեք կարող ներգրավել ֆիզիկական առատություն ձեր կյանք։ Ինչու՞։ Քանի որ մտքերը ուղեղի լեզուն են, իսկ զգացմունքներն ու զգացողությունները մարմնի լեզուն են։ Դուք մտածում եք մի բան, իսկ զգում եք մեկ այլ բան։ Իսկ եթե ուղեղն ու մարմինը տարբեր ազդանշաններ են ուղարկում, քվանտային դաշտը ձեզ պատասխան չի տա։ Երբ ուղեղն ու մարմինը գործում են միասին, երբ մտքերը համապատասխանում են զգացմունքներին, մենք անցնում ենք նոր իրականություն, և ազդանշանները, որը մենք ուղարկում ենք անտեսանելի ուղիներով, համահունչ են։ Ինչու քվանտային արդյունքները պետք է անսպասելի լինեն։ Այժմ լուծենք մեկ այլ հանելուկ։ Իրականությունը փոխելու համար մենք չպետք է իմանանք, թե ինչպես են նյութականացվում պատվիրած արդյունքները։ Կարիք չկա կանխատեսելու, թե ինչ ձևով են դրսևորվելու մեր արարման պտուղները։ Նրանց խնդիրն է անակնկալ մատուցել մեզ և արթնացնել քնից, որը սովորական իրականություն է։ Այդ դրսևորումները չպետք է թողնեն ոչ մի ինքնախաբեություն այն հարցում, որ մենք շփման մեջ ենք մտել խելամիտ քվանտային դաշտի հետ և ոգեշնչել մեզ նոր արարումների։ Սա է արարման ուրախությունը։ Ինչու քվանտային փոփոխությունները պետք է զարմացնի մեզ։ Այն իրադարձությունները, որոնք կարելի է կանխատեսել, ոչ մի նոր բան չեն պարունակում։ Նրանք սովորական են և տեղի են ունենում ավտոմատ։ Նման բան ձեր հետ տեղի է ունեցել արդեն բազմաթիվ անգամ։ Եթե դուք կարողացել եք կանխատեսել իրադարձությունները, ապա ձեր հին «ես»-ը ստեղծել է հին հայտնի արդյունքը։ Ինչ է նշանակում արարելու ունակությունը զարգացնելը։ Դա ներքին աշխարհի վերահսկման, այսինքն մտքերի ու զգացմունքների փոխանցումն է
արտաքին աշխարհի վերահսկողությանը։ Դա վերադարձ է պատճառի և հետևանքի մեխանիզմին, բայց պետք է հակառակը լինի։ Առաջինը պետք է փոխել ներքին աշխարհը, սովորական մտքերը, զգացմունքները և հետո դիտարկել արտաքին աշխարհի արձագանքը։ Ձգտենք ստեղծել անհայտ բաներ, բոլորովին նոր ապագա, և դուք հաճելիորեն կզարմանաք, երբ անսպասելիորեն ձեր հետ սկսում են տեղի ունենալ բարենպաստ դեպքեր։ Դուք դուրս եք գալիս պատճառականության շրջանակներից և սովորում եք առաջացնել ցանկալի հետևանքներ։ Ունեցեք հստակ մտադրություն հասնել մտածածին, բայց դրա կատարման մանրամասները թողեք անկանխատեսելի քվանտային դաշտին։ Թող որ այն ինքը հոգ տանի, որ միջոցառումը մտնի ձեր կյանք, ձեր համար ամենահարմար ձևով։ Եթե կարելի է ինչ-որ բան սպասել, ապա միայն անսպասելին։ Ենթարկվեք քվանտային դաշտին, վստահեք նրան և թույլ տվեք, որ ցանկալի իրադարձությունները տեղի ունենան ձեր վերահսկողությունից դուրս։ Շատերի համար դա գործընթացի ամենաբարդ մասն է, քանի որ մենք մարդիկ միշտ ձգտում ենք վերահսկել ապագան, փորձելով վերաստեղծել անցյալը։ Քվանտային արարում։ Շնորհակալություն հայտնեք նախքան արդյունք ստանալը։ Հենց նոր ես ասում էի, որ ցանկալի արդյունք ստանալու համար պետք է մտքերը համապատասխանեցնել զգացմունքներին, իսկ հետո դադարել հոգալ, որ այն իրագործվի։ Դա գնում է դեպի անհայտություն։ Եվ որպեսզի մեր կյանքի միօրինակ կանխատեսելի արդյունքները լցվեն նոր զգացողություններով և քվանտային անակնկալների ուրախությամբ, մենք պետք է կատարենք այդ ցատկը։ Բայց որպեսզի ցանկությունները իրականություն դառնան, մեզ անհրաժեշտ է մեկ այլ թռիչք դեպի անհայտություն։ Երբ եք դուք սովորաբար զգում երախտագիտություն։ Դուք երևի կպատասխանեք. ես շնորհակալ եմ իմ ընտանիքի համար, նրա համար, որ ունեմ տուն, ընկերներ, աշխատանք։ Ինչ է միավորում այս բոլոր բաները։ Այն, որ դուք արդեն դրանք ունեք։ Որպես կանոն մենք շնորհակալ ենք այն բանի համար, ինչ արդեն տեղի է ունեցել կամ ներկա է մեր կյանքում։ Մեզ բոլորիս ստիպեցին մտածել, որ չի կարելի ուրախանալ առանց պատճառի, երախտագիտության զգացում ունենալ առանց պատճառի, զգալ սերը առանց բավարար հիմքերի։ Այսինքն, մեր ներքին վիճակը կախված է արտաքին գործոններից։ Իսկ իրականության նոր մոդելը մեզանից պահանջում է քվանտային զարգացող արարիչներ։ Կատարել ներքին փոփոխություններ ուղեղի և մարմնի, մտքերի և զգացումների մակարդակով, առանց սպասելու, մինչև մեր զգայարանները կարձանագրեն որևէ արտաքին փոփոխություն։ Կարող եք երախտապարտ լինել ցանկալի իրադարձության համար և ուրախանալ նրա համար, մինչև որ դա տեղի կունենա։ Կարող եք պատկերացնել ապագա իրադարձությունը, որպեսզի խորանաք նրա մեջ արդեն այսօր։ Քվանտային արարման առումով կարող եք արդյոք շնորհակալ լինել նրա համար, ինչ գոյություն ունի քվանտային դաշտում որպես ներուժ, բայց դեռ չի նյութականացվել։ Եթե այո, ապա դուք դուրս եք եկել պատճառականության շրջանակներից և պատրաստ եք ներքին փոփոխություններ կատարելուն։ Սովորեք ձգել ցանկալի հետևանքը, փոխվել ներսից և դրանով ազդել արտաքին աշխարհի վրա։ Ցանկանալով շնորհակալություն հայտնել, մենք ազդանշան ենք տալիս դաշտին, որ այս կամ այն միջոցառումը արդեն տեղի է ունեցել։ Բայց միայն շնորհակալ լինելը չպետք է մնա մտքի մակարդակում, մենք պետք է զգանք այնպես, ինչպես այն, ինչ մենք ուզում ենք, արդեն ներկա է մեր կյանքում։ Այս դեպքում մարմինը, որ ընկալում է միայն զգացմունքները, արդեն հիմա զգում է ապագա իրադարձության հուզական փորձը։
պարադոքսալ է, բայց փաստը այն է, որ ցանկանալով ազդել իրականության վրա, մթնոլորտ, բուժել մարմինը կամ փոխել այս կամ այն միջոցառումը ապագայում, ժամանակ, մենք պետք է ամբողջությամբ հրաժարվենք արտաքին աշխարհից, խորասուզվելով ոչնչի մեջ, ազատվենք մարմինը զգալուց, դառնանք ոչ ոք և կորցնենք ժամանակի զգացողությունը, այսինքն փաստորեն վերափոխվենք մաքուր գիտակցության։ Անելով դա դուք կստանաք իշխանություն արտաքին միջավայրի, սեփական մարմնի և ժամանակի վրա։ Իսկ քանի որ դաշտի ատոմային աշխարհը ամբողջությամբ բաղկացած է գիտակցությունից, ապա մենք կարող ենք ներխուժել այնտեղ միայն այն պայմանով, որ մենք ինքներս մաքուր գիտակցություն ենք։ Քվանտային դաշտ տանող դռներից չի կարող մտնել ինչ-որ մեկը, այնտեղ պետք է մուտք գործի ոչ մեկը։ Քվանտային արարումը մեր բանականության բնական ունակությունն է։ Դուրս գալ տարածությունից և ժամանակից։ Ինչ է նշանակում դուրս գալ տարածության և ժամանակի սահմաններից։ Այս տրամաբանական կատեգորիաները ստեղծվել են անձի կողմից ֆիզիկական երևույթները բացատրելու համար, մեր գտնվելու վայրը և մեր զգացմունքները կապված փոփոխությունների հետ։ Երբ մենք խոսում ենք այն մասին, որ բաժակը գտնվում է սեղանի վրա, մենք սահմանում ենք գտնվելու վայրը, տարածության որ կետում է գտնվում այն, և ժամանակահատվածը, որի ընթացքում այն մնում է այնտեղ։ Մարդկանց շատ է հուզում այդ երկու հասկացությունները, որտեղ ենք մենք հիմա, որքան երկար ենք այստեղ գտնվում և որքան դեռ կլինենք այստեղ, հետո ուր կգնանք։ Ու թեև ժամանակը մենք ուղղակիորեն չենք զգում, մենք միևնույն է զգում ենք նրա ընթացքը։ Ճիշտ այնպես, ինչպես տարածության մեջ մեր դիրքը, մենք զգում ենք, թե ինչպես են անցնում վայրկյանները, րոպեները և ժամերը։ Քվանտային դաշտում անվերջ հավանական իրականությունները ժամանակի և տարածության սահմաններից դուրս են, քանի որ ներուժը դեռևս չի ստացել գոյություն։ Եվ քանի որ այն դեռ գոյություն չունի, ապա այն չի կարող ունենալ ոչ տարածական, ոչ ժամանակային կոորդինատներ։ Այն ամենը, ինչ դեռ չի նյութականացվել, այսինքն չի դարձել մասնիկ և գոյություն ունի ալիքի հավանականության ձևով, մնում է ժամանակից և տարածությունից դուրս։ Քանի որ քվանտային դաշտն ամբողջությամբ բաղկացած է ոչ նյութական հավանականություններից, ապա այն գտնվում է տարածության և ժամանակի սահմաններից դուրս։ Երբ մենք ուշադրություն ենք դարձնում այդ բազմաթիվ հավանականություններից մեկին և նյութականացնում դրանք, ապա այն ձեռք է բերում այդ երկու պարամետրերը։ Դաշտ մտնելու համար անհրաժեշտ է մտնել համապատասխան վիճակ։ Եվ այսպես մենք ունենք ունակություն նյութականացնել ցանկացած ցանկալի իրադարձություն, ընտրելով դրանք քվանտային դաշտից, բայց պետք է նաև ստանանք մուտք գործելու թույլատվություն։ Սկզբունքորեն մենք միշտ կապված ենք դաշտի հետ, բայց ինչպես հասնել իր արձագանքին։ Եթե մենք անընդհատ էներգիա ենք ճառագայթում, ինչը նշանակում է, որ մենք տեղեկատվություն ենք ուղարկում դաշտ և նրանից ստանում ենք պատասխան, ապա ինչպես բարձրացնել հաղորդակցության արդյունավետությունը։ Ձեզ բավարար է իմանալ, որ ժամանակի և տարածության սահմաններից դուրս գտնվող դաշտ մտնելու համար դուք պետք է մուտք գործեք սկզբնական վիճակ։ Պատահել է արդյոք ձեր հետ, երբ դուք հայտնվել եք այնպիսի իրավիճակում, երբ ժամանակը և տարածությունը կարծես անհետացել են։ Հիշեք, որ դուք նստած եք համալսարանում կամ այլ տեղ, իսկ ձեր բոլոր մտքերը պտտվում են ինչ-որ այլ խնդրի շուրջ։ Նման պահերին դուք մոռանում եք ձեր սեփական մարմինը, դադարում եք զգալ ձեր դիրքը տարածության մեջ, իսկ շրջակա միջավայրում արտաքին աշխարհը անհետանում է։ Եվ ժամանակի մասին դուք չունեք որևէ պատկերացում, թե որքան ժամանակ եք գտնվում
անջատված վիճակում։ Նման իրավիճակում դուք հայտնվում եք այն դռան շեմին, որը տանում է քվանտային դաշտ և դեպի տիեզերական բանականություն։ Փոխեք ձեր ուղեղը, կփոխվի կյանքը։ Մենք պարզեցինք, որ բանականությունը և նյութը քվանտային մոդելի համար անբաժանելի են, ըստ որի դրանք միմյանցից անբաժան են։ Բանականությունը նյութ է և նյութը բանականություն է։ Կյանքը փոխելու նախորդ բոլոր փորձերը հավանաբար ձախողվել են գիտելիքների պակասի պատճառով։ Ամենայն հավանականությամբ դուք կարծում եք, որ արտաքին հանգամանքները պետք է փոխվեն։ Մեզանից յուրաքանչյուրը մտածում է նույն կերպ. եթե A, ապա B, պատճառ և հետևանք։ Իսկ ինչ եթե դուք կարողանաք փոխել ձեր բանականությունը, մտքերը, զգացմունքները և սովորական կյանքը, լինելով տարածության և ժամանակի սահմաններից դուրս։ Ինչ եթե դուք կարողանաք փոխվել նախապես և հետո հետևեք, թե ինչպես է արտաքին աշխարհը փոխվում, կապված ձեր ներքին փոփոխություններից։ Իսկ չէ՞ որ դա հնարավոր է։ Շատ մարդկանց հաջողվել է արմատապես փոխել իրենց կյանքը դեպի լավը, երբ նրանք հասկացան մի պարզ բան, որ պետք է փոխել ուղեղը և դրանով իսկ ձեռք բերել նոր փորձ և հասնել նոր արդյունքների։ Դուք պարզապես պետք է ինքներդ փոխվեք։ Երբ մենք հաղթահարում ենք մեր զգացմունքները և հասկանում ենք, որ մեզ այլևս չեն կաշկանդում անցյալի շղթաները, երբ մեր կյանքը դուրս է գալիս մարմնի, արտաքին միջավայրի և ժամանակի սահմաններից, ապա մեզ համար անհնարին ոչինչ չկա։ Ունիվերսալ բանականությունը ցանկանում է մեզ տալ այն ամենը, ինչ մենք ուզում ենք։ Կարճ ասած, երբ մենք փոխում ենք մեր ուղեղը, փոխվում է նաև կյանքը։ Եթե մենք ցանկանում ենք, որ փոփոխությունները դառնան մեր կյանքի անբաժանելի մասը, մենք պետք է կապ հաստատենք բարձրագույն բանականության հետ։ Շատ մարդիկ օգտագործում են մեդիտացիան, որը թույլ է տվել նրանց իրականացնել կյանքում բազմաթիվ հրաշալի արկածներ։ Դա օգնում է նրանց ստեղծել նյութական բաներ և իրադարձություններ, որոնք նրանք ցանկանում են տեսնել իրենց կյանքում։